Կա ինչ-որ բան, որը ձեզ հասկանալի մնաց։ Հիմա ասենք տնային աշխատանքը ես այդ վարժությունները տվեցի։ Հիմա տանը ինքնուրույն կկարողանան կատարել։ Ընկեր Պողոսյան, ես չլսեցի մի հատ ասեք տնայինները։ Տնայինը 288-ը, 89-ը, 90-ը։ 88-ը ավարտել, այդ երկու հատ գրեցինք, մնացածը բացատրեցինք։ Ես մենակ չեմ հասկանում ինչ բանաձևը պետք է օգտագործենք, 288-ի քան որ արեցինք։ Մենակ այդ էր։ Անցյալը հաշվելիս ինչ բանաձև պիտի օգտագործես։ Հա, որ բանաձևով հաշվեցինք։ Ու V3-ի բանաձևը, մենակ 88-ի 288-ի բան։ Դե? Մենակ բան։ 2x-երորդ, ասեք, կարող ես 2x-երորդը դարձնել 2 անգամ x-ի մինուս 1 աստիճան, ածանցես որպես x ալֆա էշճանի ածանցյալով, կարող ես ու V3-ի քանոքի ածանցյալով ածանցես։ Ոնց էլ անես, երկու դեպքում էլ պատասխանը նույնը պիտի լինի։ Դու ես ընտրում եղանակը, ինչ եղանակով դա կատարես։ Ուրիշ հարցեր երեխեք։ Իսկ եթե կոտորա կա, վերև ու ներքև, ասենք դրաքն x մինուս 5x պլուս 4-ը։ Միանգամից ու V3-ի ածանցյալով։ Ու բաժանած V ածանցյալով։ Սամվել, ինչ ես կարծում ես, եղանակ արդյունավետ է մեզ համար։ Հա, վատ եղանակ չի ընկեր Պողոսյան։ Չէ, հասկանում եմ։ Վատ եղանակ չի, եղանակը գարնանային է, այսօր շատ լավն է եղանակը, մեր ուսուցման եղանակը լավն է։ Հա, ես ուսուցման եղանակը է դա։ Պիտի աշխատեք, երեխեք ջան, դուք պիտի տանած ինքնուրույն աշխատեք, էլի։ Դրսում օրինակ պատրաստի նյութերը ուղարկում են դասախոսները, պիտի կարդան ուսանողները, ոնց որ դուք, պիտի կարդաք ինքնուրույն մշակեք, հասկանաք։ Հիմա ես կարծում եմ, այս եղանակը ավելի արդյունավետ է, որովհետև դու կարողանում ես պահիսակ հարցը տալ, քո հարցի պատասխանը ստանալ լիարժեք։ Ընկեր Պողոսյան, կարաք մի հատ արագ փոփոխականներով արտահայտությունները բացատրեք։ Ինչա փոփոխականով արտահայտությունը։ Հա։ Ասենք 3 գումարացինք, ինքը ինչ արտահայտություն է, թվերով թե փոփոխականներով։ Թվերով։ Թվերով, ինքը կոչվում է թվային արտահայտություն։ Եթե թվային արտահայտության անդամներից մեկը ջնջես, իր տեղը x, y կամ z գրես, ինքը կդառնա փոփոխականով արտահայտություն։ Այն արտահայտությունը, որի մեջ թվերից բացի մասնակցում են փոփոխականներ, կոչվում է փոփոխականով արտահայտություն։ Հաստը տալիս այն գրքի մեջ են, որ անում եմ, ստե նույնություններն եմ հասել փոփոխականներով արտահայտությունները։ Նույնությունը արդեն պիտի մի քիչ երկար բացատրեմ, Սամջան։ Հա։ Եթե իրիկունը ուշ ժամանակ ունեցա, մենակ կզանգեմ քեզ, դրանք կբացատրեմ։ Մի քանի հարց կուտակի, որ մենակ այդ մի հարցի համար չզանգենք։ Դուք էլ երեխեք ջան, կարաք լիքը հարցեր կուտակեք, աշխատեք, հարցեր կուտակեք, հետո այդ հարցերը մեսիջով ուղարկեք ինձ, ես կմիանամ ձեզ կբացատրեմ։ Բարի։ Դե հաջողություն ձեզ, հիմա հաջորդին ժամաձև։ Ռուսերեն ամեն։ Դե հաջողություն երեխեք ջան ձեզ։ Ձեզ մերժ, ձեզ։ Հաջողություն։